بعض ودني بقولون قول تبريزي أبي إذا أنت لعبت أسمع جون لعبت إنسان تكلم باي ما هو ما رجع ترش مستلين كاشن من չէ մնաց է չի արդեն ոնց չէ վերջացնում արդին է դանդուկ կարդում եք հիմա մեղադրանքի կողմի ներկայացրած ապացույցը եթե դες թվում է որ դուք մենակ մեղադրանքի կողմի ապացույցը ներկայացրեք մնացածը չէ սա ակնհայտ է դերում որ դուք շահագրգիր եք եւ մենակ մեղադրանքի կողմի ապացույցներ ենք ուզում ուրեմն ուրեմն կա կարելի է կա հաստատ ուրեմն կա դատավարական կարգ այո դատավարական կարգի համաձայն մենք էս բայն ապացույցները ներկայացնում ենք ստանում հրապարակի մեղադրանքի հիմքում դրված բոլոր ապացույցները դրանից ավարտելուց հետո եթե դուք ցանկություն ունեք կմի շնորհեք ինչ ապացույց որ կա գործում կդրեք դրանք ագերի դա ասում եք միակերպես դասարանին խոսում ենք քրեական դատավարության օրենսդրույքից դեռ խոսում ենք նաև թե ինչ ենք մենք ուզում անենք քրեական դատավարության օրենսդրույքի համաձայն հրապարակում են բոլոր նյութերը որոնք նշանակություն ունեն գործի համար չկա այս քրեական գործում որևէ նյութ, որը քրեական նշանակություն չունի։ Հիմա եթե կարդում եք մեղադրանքի կողմի ապացույց, եթե մենք որոշել ենք, որ պետք է լրիվ կարդանք տարածքը, բառարքը, մենք պետք է կարողանանք ունենք նա, որ հաջորդ նիստին է, երբ որ արդեն մեղադրանքի կողմի ապացույցները կվերջացնենք, պետք է առաջին հատվից մինչև վերջին հատը մնացածը կարդանք։ Հիմա ասում իմաստը ո՞րն է, դա եթե կա ապացույց, դա տա բժշկի եզրակացություն։ Հիմա դրել եք կարդում եք այս ասենք զննություն իմաստը ո՞րն է կարծեք ինչ ինչ որ բանա փոխվել եթե միադրողը ասի որ ինչ որ մի բան հետո փոխվել է երբ որ տարել են դատաբժշկի մոտ ինչ որ բան փոխվել է դիակի դրա կասեն հալա իմաստ ուրեմն եթե կարարել է դիակի փոխակերպի քննություն հիմա հարաբարացում եք այդ փոխակերպի ուրիշ բան կարող եք Բանտին վերջացնեն։ Ես կողմերին առաջարկեցի, որ մենք կարող ենք նաև գործի առաջընթա, որպեսզի հարաբերական։ Ոչ թե համանեն հարաբերական, ես առաջարկեցի, որ հարաբերականը կարճ կոնկրետ մեղադրական եզրակացություն։ Դուք չի համաձայնում։ Ագելը դա նաև համաձայնեք, որովհետև մնացած ապացույցները որ կա, հա՞, մեղադրական եզրակացություն չկա։ Էդ ուրիշ բան։ Էդ մեղադրական եզրակացություն քննի չդրում այն, ինչ որ ինքն է իրականն է։ Որտե՞ղ կապած կապարը։ Դե համար համար։ Սակայն հիմա դես էս ասում ու նելիս էս։ Ես դա համար ասում եմ, համար ենք հրապարակված անցնենք առաջ, որ հետո կարողանանք մենք հողումներ կատարել։ Բոլոր ցանոթ եք այս ապացույցների։ Նորից եմ ասում, երբ որ հիմա արդեն ավարտեցի մեղադրանքի կողմի ապացույցները, անցնել ենք մնացած ապացույցների։ Մնացածնել եք ամբողջ ծայրի ծայրը։ Եթե միշտ նորցում կներկայացնեք այդ ապացույցները։ Ես հիմա ասում եմ, դերի բոլորը համար ենք հրապարակված։ Լավ արգելնա դա առնչությունն են բոլորը համարվել հրապարակված եթե չենք համարել հրապարակված ուրեմն ամբողջ ծայրից է կարդալը ուրեմն մի քանի ամիս դատավարություն